Վերջին խաղալիքը կախված է սիրելի բարեկամների, եկեք բարձր ծափահարություններով շնորհակալություն այնտեղ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանին այսօր մեր կողքին լինելու համար եւ այս խորհրդանշական հարաբերությունն իրականացնելու համար եւ մեր փոքրիկներին իհարկե ովքեր ուղեկցում են մեր քաղաքապետին այս պարտականությունը կատարելու համար եւ քիչ հետո պետք է վառենք լույսերը եւ այսպես Այո, ուշադրություն, սիրելի բարեկամներ, մենք իրականացնում ենք հետ հաշվարկը, և այսպես պատրաստ,